Հայրենական մեծ պատերազմի մասնակից վետերան տատիկ պապիկներն են։ Նրանք իրենց կյանքն են տվել հանուն հաղթանակի։ Վետերանների շարքերը տարեստարի նոսրանում են։ Քչերին այսօր բախտ վիճակվել 69 տարի անց վայելել այս պահի բերկրանքը։ Самое главное в эти дни – это мирного неба над головой. И никогда наши с вами умения и навыки не пригодились, как в те далекие времена 41-45 года. Հաղթանակի օրվան նվիրված միջոցառումը անցկացվում է Լենինականի ռուսական սահմանապահ ջոկատի հրամանատարական անձնակազմի և զինվորականների մասնակցությամբ։ Ջոկատը հիմնադրվել է 90 տարի առաջ։ Վետերաններին շնորհավորելու են եկել նաև սահմանապահ զորքերի դպրոցի և մանկապարտեզի սաները։ Самое главное – память, чтобы дети помнили, чтобы дети знали, чтобы не забывали о том, что было много лет назад, и чтобы, не дай бог, не повторилось. Погибло очень много солдат, очень много невинных жертв. В общем, это очень трагедия для нашего народа, но все же мы победили, потому что мы сильные. 600 тысяч армян участвовали в годы Великой Отечественной войны. Из них 300 тысяч погибли. На полях сражений и не вернулись сегодня. Мы победили, поставили на колени ту огромную военную мощь, перед которой не устоял целый континент Европы. Это был поистине великий подвиг великого народа. Տոնական միջոցառման ընթացքում վետերանները չեն մոռանում նաև մարտի դաշտում թշնամու գնդակի ծնկածներին։ Բոլորը պատվով քայլում են դեպի հայրենական մեծ պատերազմի զոհերի հիշատակը հավերժացնող հուշարձանի մոտ։ Մեկնել եմ կարմիր բանակ, ծառայել եմ սահմանապահ զորամասում 43-ից մինչև 50 թիվը, անընդհատ զաստաններում եմ եղել։ Պատերազմ, որը ամբողջ աշխարհով պատմության ընթացքում միակն էր 5 տարի և ահռելի զենքերով, շուրջ 40 միլիոն մարդ մահացավ։ Պատերազմը երկե դաժան էր, դա մի այնպիսի բան էր, որ եթե չհաղթեինք, լինելու չլինելու հարց էր, և մենք հատկապես հայերը, մենք կրմանք այսօրվա համար։ Տոնական միջոցառման ավարտին վետերաններն արդեն վրանների տակ, ինչպես մարտի դաշտում մասնակցում են ճաշկերույթի, հնդկաձավարով շիլա ու օղի, սրանք արթնացնում են հին ու բարի հիշողություններ։ Մտով տեղափոխվեցին Յապոնիա, կրուշկով էր, Սիգե Չուրգը, Չուր էր սադացի, ասա ֆրոնտավոյ Պանաշկով, սա ֆրոնտավոյ է։ Чтобы ваша чаша всегда была полна, полна здоровья, полна радости, радости за своих детей, за своих внуков, за своих правнуков. Спасибо вам. Спасибо. За победу. Միայն պատերազմական թողուպոհով անցնողները կհասկանան իրական խաղաղության գինը։ Ասում են վետերաններն ու անգամ արդեն անամպ երկնքի տակ ճաշելիս էլ մաղթում, որ ոչ մի սերունդ չանցնի իրենց անցած ճանապարհով։ Նազել Եվբակյան, Խաչատուր Գևորգյան, Ազդարաշ։